Զանգեցի մեր վրեն, ինչ եք վարում, ասեցի համ օսանք եմ վարում, համ գազ եմ վարում, համ պետ եմ առել մի 180 000-ի վեցքով, թե օգնության մոմենտ ասեցի, բերեցին 60 մեշոք, 600 կիլո բրիկետներ, լավ էլ վարում, օրեկան 2 մեշոք բրիկետներից վարում ենք, համ պետ, համ բրիկետ, լավ էլ տակացնում է, գոհիք, շարժունակալություն, ներկազմակերպությունից, մերսի։